Հարց համար 42 Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 26-ի համար 355L որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարց զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք պարոն Քերոբյան։ Մեծ արգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, այս ծրագիրը վերաբերվում է տնտեսության արդիականացմանը, գիտեք, որ Էկոնոմիկայի նախարարությունում վարվում է կառավարության տնտեսության արդիականացման ծրագիրը, որի ներքո մենք ընկերություններին խրախուսում ենք ձեռք բերել նոր սարքավորումներ և հոսքագծեր, որի դիմաց կառավարությունը սուբսիդավորվում է դրա դիմաց վերցված վարկերի տոկոսների ծանրակշիռ մասը։ Պետք է նշել, որ ծրագիրը ըստ էության գործում է մի տարի, և այդ մի տարվա ընթացքում մենք կարողացել ենք ապահովել մոտ 100 միլիարդ դրամի սարքավորումների ձեռքբերում 1695 ձեռքբերման պայմանագրերով, որի ներքո ընկերությունները դրանց 57%-ը մշակող արդյունաբերության ոլորտն է, երկրորդը շինարարության, փոխադրումներ և պահեստ, առողջապահության ոլորտում ունենք 4 միլիարդից ավել սարքավորումների ձեռքբերում։ Ընկերությունները թարմացրել են իրենց սարքավորումները և հոսքագծերը, իսկ կառավարությունը սուբսիդավորում է իրականացնում։ Ծրագիրը մեր պատկերացմամբ բավական լավ տեմպով է գնում առաջ, վերջի ամսվա մեջ 13 միլիարդ դրամի սարքավորումներ են ձեռքբերվել, բայց մենք տեսնում ենք նաև որոշակի լավացման հնարավորություններ, մասնավորապես ընկերությունների կողմից հարց է բարձրացվել այդ սարքավորումների տեղադրման հետ կապված կապիտալ շինարարությունն իրականացնելու վարկերի սուբսիդավորում իրականացնելու խնդրանքով, և դա կարևոր մասշտաբային է, մենք այս ծրագրով առաջարկում ենք, որպեսզի նաև սուբսիդավորենք սարքավորումների և հոսքագծերի տեղակայման ծախսերի, բայց ոչ ավել, քան սարքավորումների գնի 30%-ի չափով, կապիտալ շինարարության տոկոսների սուբսիդավորումը նույն չափով, ինչ որ վարկերի և լիզինգների գումարներն են, դրանով թույլ ենք տալիս, որպեսզի ընկերությունները նաև ճիշտ միջավայր ապահովեն այդ սարքավորումների աշխատանքի համար, ներգրավելով ճիշտ մոնտաժային աշխատանքներ իրականացնողների, ինչպես նաև օրինակ լավացնեն իրենց շենքային պայմանները, որոնք անհրաժեշտ են սարքավորումների ճիշտ աշխատացնելու համար։ Մյուս փոփոխությունը, որը անում ենք և կարծում ենք, որ սա շատ էական է, միջոցառման գործողության ժամկետը երկարացնում ենք 1 տարով, այսինքն ծրագիրը գործում էր մինչև այս տարվա վերջ, և մենք լրացուցիչ 1 տարի 1 տարով երկարացնում ենք, տեսնելով նաև այս ծրագրի խոշոր տնտեսական արդյունավետությունը և տնտեսական պոտենցիալի ընդլայնումը։ Որոշակի փոփոխություններ են կարել նաև ոլորտների հետ կապված, այստեղ վերջի պահին ֆինանսների նախարարության կողմից դիտարկում կա, էլի պետք է խնդրեմ, որ թույլ տաք նաև էլի խմբագրական աշխատանք անենք այստեղ, բայց նաև ուզում եմ անդրադառնալ որոշման հավելված 2-ին, որը վերաբերվում է բարձր որակավորում ունեցող մասնագետների ներգրավմանը։ Մենք արդեն ունենք բավականին լավ արդյունք, և առաջի Երամսյակի ավարտին մոտ 300 բարձր որակավորում ունեցող մասնագետների աշխատավարձի սուբսիդավորման հայտ է հաստատվել։ Հիշեցնեմ, որ այս հավելվածով մենք ընկերություններին խրախուսում ենք վարձել և արտասահմանից ներգրավել բարձր որակավորում ունեցող մասնագետներ, լավ փորձ կամ լավ կրթություն ունեցող, որի դիմաց մենք սուբսիդավորում ենք աշխատավարձի 20, 50 կամ 70%-ը, և այստեղ էլ արդեն որոշակի ժամանակ աշխատանքի ընթացքում այսպես տեխնիկական ուղումների կարիք կա, որը պետք է թույլ տա, որպեսզի տարանթերցումները վերանան և կարողանանք ավելի արդյունավետ աշխատացնել այս ծրագիրը։ Մի խոսքով, այս են բոլոր փոփոխությունները, բոլոր հիմնական փոփոխությունները, որը առաջարկում ենք անել այս ծրագրում։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, հարգելի գործընկերներ, սա թերևս այն ծրագրերից է, որի գործունեությունը և գործողությունը մենք ամենօրյա կյանքում տեսնում ենք, որովհետև օրինակ ամենատարբեր ոլորտներում, սկսենք նրանից, որ մեծ ծավալով, իհարկե շինարարության աճի հետ,
Հայաստանում նկատելի է դառնում շինարական նոր տեխնիկա, որը նախկինում Հայաստանում չի եղել։ Օրինակ ամենատարբեր եւ դա ամենուր տեսանելի է եւ այդ տեխնիկայի մեծ մասը իհարկե վիճակագրություն կոնկրետ չունենք, մեծ մասը գնվում է այս ծրագրով։ Ու կարելի ասել ամբողջը, որովհետև ինչի տնտեսվարողը պիտի այլ կերպ ձեռք բերի, եթե սրա հնարավորությունը կա։ Իսկ այս պարագայում մենք այստեղ ինչ ենք առաջարկում, տոկոսի սուբսիդավորում ենք իրականացնում, ուրիշ միայն դա, բայց դա ավելի քան բավարար է, որպեսզի ընկերությունները ավելի մեծ արագությամբ ձեռք բերեն սարքավորումները։ Բայց այստեղ մենք խթանում ենք նաև, որ բանկերը վարկավոր են, երբ որ մենք երաշխավորում ենք տոկոսի սուբսիդավորումը, բանկերը ինքնը իրանք էլ շատ ավելի մեծ հաճույքով են ֆինանսավորում, որովհետև ռիսկը այդ մասով նվազում է։ Իսկ ինչքան ենք սուբսիդավորում տոկոսները։ Տարբեր է, կախված արժույթից եւ վարկի տեսակից, կարող է տատանվել, օրինակ լիզինգը դրամով սուբսիդավորվում է տոկոսային 10% ծախսը, իսկ մենք վերևից չենք սահմանափակում։ Այսինքն եթե վարկը 10%-անոց է, 0%-ը։ Այո, եւ ի դեպ օրինակ արտարժույթով վարկերի մեջ էֆեկտիվ տոկոսադրույքը կարծես թե 1% է, այսինքն 1% է նստում, օրինակ ԱՄՆ դոլարով ձեռք բերել վարկ, սուբսիդավորվել պետության կողմից, եւ բնականաբար շուկայի տոկոսից կախված դա կարող է փոփոխվել ժամանակի ընթացքում, բայց այսօր փաստացի տոկոսադրույքը, որը դրամային վարկերի վրա է, դրամային լիզինգների վրա է կիրառվում, դա 3-4% սահմաններում է, իսկ արտարժույթով 0-2%։ Շատ լավ։ Մենք այս ընթացքում, մենք մարզային այցելությունների ընթացքում տեսնում ենք եւ առողջապահության ոլորտում մասնավորի կողմից արվող ներդրումներ, ակնհայտ է, որ բոլոր սարքավորումները ձեռք են բերվում այս ծրագրով։ Գյուղատնտեսության ոլորտում ենք տեսնում ներդրումներ, սառցարաններ են տեղադրվում, ամենատարբեր գյուղատնտեսական տեխնիկա է ներկրվում եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ես ուզում եմ հատուկ կարևորել նաեւ համաշխարային բուհական վարկանիշի, միջև որ վարկանիշն ենք մենք 400 լավագույն բուհերի շրջանավարտներին դրսից աշխատանքի ընդունելու դեպքում մենք աշխատավարձի որոշակի սուբսիդավորում ենք անում, ասցիկ արդեն 20-50-70%-ներով, կուզենայի կոնկրետ տասնեի, որ դեպքում է 20, որ դեպքում է 50, որ դեպքում է 70։ 20%-ով սուբսիդավորում ենք, եթե մարդը, որ ընդունում է աշխատանքի, ավարտել է 400 լավագույն համասաններից մեկը, կամ մի քանի տարվա, այդ էլ է նկարագրված, աշխատանքային փորձ ունի առաջնակարգ ընկերություններում, այդ էլ է նկարագրված, հա, դա ցուցակված, խոշոր, Fortune 500, Forbes 2000. Այստեղ մենք նկատի ենք ունենում, որ մարդը միջև այդ պահը Հայաստան, ինչ-որ մի ժամանակ Հայաստանում չի աշխատել, նոր է գալիս աշխատել։ Այո, և այստեղ որևիցե սահմանափակում չկա, թե ինչ ազգության, եթե դա հայ է, լավ է, եթե հայ չի, նույնքան լավ է, էլի ոչ մի խնդիր չկա, և սրանով մենք ուզում ենք, որպեսզի մեր ընկերությունները ներգրավեն բարձրակարգ մասնագետների, ովքեր կարող են իրենց հետ բերել միջազգային փորձը եւ միջազգային գիտելիքը։ 50% սուբսիդավորում ենք այն մարդկանց, ովքեր բավարարելով 400 բուհերը ավարտելու պայմանին, նաեւ ունեն դոկտորական աստիճան, PhD, հա, այդ PhD նկարագրությունն ենք ոնց ավելի բացել, ավելի հստակեցրել, եւ դա նպատակ ունի, որպեսզի գիտնականները ընդունում են աշխատանքի մեր ընկերություններում, գիտեք վերջերս հրապարակված Global Innovation Index-ում բացահայտված էր, որ հայկական ընկերությունները շատ քիչ են գիտությունը օգտագործում իրենց ապրանքներում, եւ մեր խնդիրն է ավելացնել գիտության մասնաբաժինը մեր արդյունաբերության, մեր բիզնեսի մեջ։ Եվ 70% սուբսիդավորում ենք այդպիսի մարդկանց աշխատավարձը համասարաններում կամ կրթական հաստատություններում դասավանդելիս,
Իդեպես մասը վերջերս պատմեցի Գյումրիի պետական տնտեսագիտական համալսարանի, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրիի մասնաճյուղում, ու այդպես շատ զարմացած ու շատ արագ գրառումներ արեցին, որովհետև ակնհայտորեն մարդիկ ունեին, ովքեր թեկնածուներ են, ես կարծում եմ, որ համալսարանները լավ առիթ է, որպեսզի մի անգամ էլ իմանան դրա մասին, և մենք խրախուսենք, որպեսզի իրենք հրավիրեն օտարերկրյա մասնագետների։ Շատ լավ, պան Քերոբյան, ինչու հարգելի գործընկերներ, ինչու ես այսպես հարցերով փորձեցի շատ մանրամասնել, որովհետև էլի նման ծրագրերի մասին մենք պետք է անընդհատ խոսենք, անընդհատ, որովհետև եթե մեզ թվում է, որ մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, չորս անգամ խոսելով բոլոր պոտենցիալ շահառուները դրա մասին իմանում են, մենք սխալվում ենք։ Ես օրինակ իմ մարզային և ոչ մարզային այցերի ընթացքում անընդհատ իրավիճակների եմ հանդիպում, երբ որ մարդկանց հարցնում են, բայց ծրագրից օգտվում ենք, մարդիկ ասում են, ի՞նչ ծրագիր է, թվում է, թե մենք բավարար չափով իրազեկում ենք, բայց էլի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այս խնդրի վրա։ Բոլոր ծրագրերը պետք է պատշաճ ձևով իրազեկվեն, որովհետև այս ինչ որ առաջարկում ենք, դա իսկապես շատ լուրջ ներդրում է և ընկերությունների, և երկրի զարգացման գործում։ Հաջորդը ինչու ենք մենք այս ամեն ինչը անում։ Հա, լիզինգի կամ շատ ճիշտ է, որ նաև անունն ենք փոխում մենք որոշման կամ ծրագրի արտադրողականության խթանման միջոցառմամբ, ուզում եմ ընդգծել, որ մենք այս ծրագրով տեխնիկայի ձեռքբերման պարագայում ֆինանսավորում ենք բացառապես նոր, այսինքն չօգտագործված տեխնիկայի ձեռքբերումը, որպեսզի ես էլ շատ կարևոր նրբություն և մտածողության և տեխնիկական և արդյունավետության իմաստով։ Հիմա ինչ ենք մենք այս ծրագիրը անում և այս նման ծրագրերը, որովհետև մենք ուզում ենք, որ մեր տնտեսության աճի պոտենցիալը մեծանա, որովհետև մենք անընդհատ լսում ենք մեր տնտեսագետներից, որ մեր տնտեսությունը վերջին տարիներին աճում է իր պոտենցիալից ավելին, այսինքն մեր իրական պոտենցիալը շատ ավելի պակաս է, քան այն, որ ինչքան և ինչպես աճում է մեր տնտեսությունը, այսինքն կարող է շնչահեղձ լինել տնտեսությունը այդ առումով, և մենք ուզում ենք, որ մեր տնտեսության զարգացման պոտենցիալը ավելանա, և իսկապես կարծում եմ, որ սա շատ հաջողված ծրագրերից է, և պետք է, այո, ճիշտ է, որ նաև ժամկետն ենք երկարացնում, բայց կրկին էլի ուզում եմ ընդգծել, որ մենք պետք է անընդհատ իրազեկենք, հատկապես բարձր որակավորում ունեցող մասնագետներ ներգրավելու հնարավորությունը։ Ենք սա վերաբերում է բոլորին, ճիշտ է, մարդ իր համար ընկերություն ունի, և ինքը ուզում է բարձր որակավորում ունեցող մասնագետ հրավիրի իր մոտ աշխատանքի։ Սա նշանակում է, որ ենթադրենք այդ մասնագետը իրենց ամիս 2 միլիոն դրամ աշխատավարձ է ուզում, օրինակ, եթե ինքը ունի PhD, օրինակ, կառավարությունը այդ աշխատավարձի 50%-ը, այսինքն մի միլիոն դրամը տալիս է, և կիսով չափ գործատուի համար ավելի այդ աշխատուժը ավելի էժան է նստում, և իսկ արդյունքները ամբողջությամբ ընկերությանն է, և կառավարությունն էլ այդ դրա արդյունքում ձևավորված ավելացված արժեքի տերն է, որը երբ որ նյութական արժեք է գեներացվում, հարկային որոշակի եկամուտներ են ձևավորվում։ Խնդրեմ հարցեր ծրագրի վրա, համեցեք, դիտարկում եք։ Մի հատ ավելացում անեմ, ուղղակի որ հետևողական լինենք, էլի դուալ էֆեկտների նկատմամբ, բավարար չէ, պետք հիշեցնեմ, որ այս ծրագիրը նաև մեր տնտեսության բնապահպանական ստանդարտների ու էներգախնայողության ստանդարտները լավարկում է ավտոմատ, որովհետև նոր սարքավորում դա արդեն նշանակում է նոր ստանդարտի ներմուծում, այսինքն հստակեցան անուղակի դա ելենք խթանում, իսկ մասնագետների հարցը լիզինգի առարկան նպատակին հասցնելու տրամաբանություն էլ ունի, որովհետև մենք շատ ենք լսում, որ շատ դեպքերում նոր սարքավորումը նոր գիտելիք հմտություն է պահանջում, որը ցավոք սրտի լոկալ շուկան չի տալիս, և կարծում եմ, բացի այն, որ ինքը բերում են գիտելիք, բայց նաև բերում են գիտելիք, որը նպատակին կհասցնի լիզինգի առարկան, և հակառակը բերում են գիտելիք, որը ճիշտ լիզինգի առարկայի ընտրությունը տալիս տնտեսավարողին, որովհետև շատ դեպքերում տնտեսավարողը կարող է չպատկերացնի, որ նոր սերնդի սարքավորում կա,
cam չպատկերացնի, որ նոր սերնդի սարքավորումները շատ ավելի արդյունավետ են, թե կուզ որ մի քիչ ավելի թանկ են։ Այս գիտելիքներ լուծում այդ հարցը, որ մենք ոչ թե միայն նպատակը նոր սարքավորում բերելը, այլ որ այդ նոր սարքավորումը լիարժեք դրսևորվի տնտեսության մեջ և շուկայում ու ի վերջո արտահանելի արդյունք տա։ Շատ ճիշտ դիտարկում է, պարոն Գրիգորյան, այսինքն մի դեպքում մենք ունենում ենք դեպքեր, կամ ամեն դեպքում աջակցում ենք նաև տնտեսվարողին, որ խուսափեն դեպքից, երբ որ ինքը կամ ավելի հեշտ կառավարի այն դեպքը, երբ որ ներմուծված է նոր սարքավորում, բայց այդ նոր սարքավորում օգտագործող մասնագետը ամենայն դեպս պատշաճ որակի չկա, այս պարագայում միջայլոց կարող են նաև ժամանակավոր մի քանի ամսով ընդունել, հրավիրել աշխատանքի, այդ մի քանի ամսվա ընթացքում տեղացի մասնագետները պատրաստվեն և արդեն սա շատ կարևոր դրսևորում է։ Երկրորդը, երբ որ ընկերությունը նպատակ ունի արդիականանալ, ավելի արդյունավետ դառնալ, և իրեն պետք է նաև պատշաճ խորհրդատվություն, որպեսզի տեղում ուսումնասիրություն արվի որևէ մասնագետի կողմից, թե որ ճանապարով ավելի ճիշտ կլինի արդիականանալ, որ ճանապարով արդյունավետությունը ավելի լավ կլինի բարձրացնել և հատկապես ինչ սարքավորումներ և սարքերը կլինեն առավել արդյունավետ։ Այս դեպքում էլ կարելի է հրավիրել աշխատողի 1, 2, 3, 6 ամսով այդ ռազմավարությունը և մարտավարությունը և ժամանակացույցը ստեղծել կառավարության աջակցությամբ և հետո արդեն հետագայում էլ, եթե կշարունակեն, իմիջիայլոց ինչքան ժամանակ ենք մենք այդ աշխատավարձի փոխհատուցումը տալիս։ 3 տարի, մինչև 3 տարի։ Այսինքն մարդ կարա 3 տարի աշխատի և կառավարության կողմից այդ 3 տարի աշխատավարձի 20, 50 և 70% ստանա։ Շատ լավ։ Համեցեք։ Մի առավելություն էլ կա այս ծրագրում, ինչ ենք մենք ֆիքսվել լիզինգի գործարքի վրա, որովհետև այդ գործարքը հնարավորություն է տալիս, որ մեկնարկային փուլի համար սարքավորման հետ մոնտաժման աշխատանք ֆինանսավորվեն ու տրեյնինգի, որը էդ էլ է լուծված, ուզում եմ ասեմ, այսինքն մենք այն ժամանակ հատուկ չվերցրեցինք վարկային գործիքներ, որ էլի անջատ սարքավորումների առևտուր չդառնա։ Եվ մենք դա տեսնում ենք, բայց երբեք չենք ուզում զտել, չասել, որ լիզինգի գնից այս մասը չի սուբսիդավորում, դա էլ ենք սուբսիդավորում, այսինքն տնտեսավարողը գնում է սարքավորում, գնում է պատվեր այդ սարքավորումը մոնտաժելու ու առաջնային տրեյնինգը անելու, ինչ-որ ամբողջ շղթան փակված։ Այսինքն եթե նախկինում բերում էր որևէ ենթադրենք հաստոց վարկով բերում էր և պետք է ինքը պարզա, որ շինարական աշխատանքներ պետք է իրականացնել, այդ հաստոցը տեղադրելու համար, կամ չգիտեմ, անգար պետք է կառուցի, այդ նոր տեխնիկան այդ անգարում կանգնացնելու համար, նախկինում է շինարարությունը չէր մտնում ծրագրի մեջ, հիմա նաև շինարարությունը կապիտալ ներդրում է, այսինքն շինարարությունը սարքի տեղադրումը, մոնտաժը մտնում է ծրագրի մեջ, այսինքն տրեյնինգն էլ տրեյնինգը առանձինով, թե այս… Շատ լավ, հաջորդ կարևոր նրբությունը, որ կուզենամ ընդգծել, հետևյալն է, որ մենք հիմա նաև ոլորտների և աշխարհագրություն ենք ընդլայնում, ենտեղ օրինակ կացությունը, բայց ոչ Երևանում, այլ մարզերում, սրանով մենք մարզային տուրիստական ենթակառուցվածքներն են խթանում, ենտեղ բարդ տողեր կան, որը ենթադրում է արդյունաբերությանը և մշակող արդյունաբերությանը աջակցելու համար է հատկապես։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ժամանակին մենք էլի ծրագրում մի որոշմամբ սկզբից առողջապահությունը ավելացրինք, հետո տենց կտոր-կտոր շինարարությունը ավելացրինք, կտոր-կտոր ավելացրելով գնացինք ու կարծում եմ իսկապես շատ լավ ծրագիր է և ինչքան ընդլայնում ենք, այսինքն մենք տեսնում ենք ինչքան, ասիք 99 միլիարդ չէ, ոնց որ, 99 միլիարդ, երբ որ մենք տեսնում ենք, որ մարդկանց համար և տնտեսության համար դա օգտակար է, դա մարդկանց ոգևորում է, մենք էլ ենք ոգևորվում և ուզում ենք, որ ավելի մեծ և ավելի արդյունավետ աջակցություն տրամադրենք, համեցիք։ Պարոն վարչապետ, բնականաբար որոշ խոշոր ձեռնարկությունների հետ խոսելիս առաջանում է այսպես որոշակի զարմանք այսպիսի ծրագրերի դիմաց և հարցնում են մեզ, թե արդյոք մենք
շահագրգռված գրված ենք, որպեսզի աշխատատեղեր կրճատվեն, թե ոչ, եւ մեր պատասխանը սովորաբար հետեւյալն է, որ մենք շահագրգռված գրված ենք մրցունակ ընկերությունների մեջ, իսկ աշխատատեղերը պետք է լինեն հետևանք, եւ մրցունակ ընկերությունը բնականաբար ավելի մեծ թողարկում, ավելի մեծ արտահանում կունենան, որի արդյունքում կձևավորվեն նոր աշխատատեղեր, իսկ աշխատատեղերը իրենք ինքնին ինքնանպատակ չեն, եւ մեր նպատակը մրցունակ ընկերություններն են։ Այդ բանը խոսքը հետեւյալի մասին է, որ շատ ընկերություններ ասում են՝ «Մի ոպե, բա որ ես նոր սարքեր սարքավորումները ֆինանսավորում եք», բա դրա արդյունքում աշխատատեղեր են կրճատվելու, որովհետեւ այն ինչ որ նախկին ու մեր մարդը հիմա անելու է մեքենան, բա դուք այս հարցը գիտակցում եք, թե չէ։ Մենք այդ հարցը շատ լավ ենք գիտակցում, այս նրբությունը, բայց այդ հարցի պատասխանը մարդկությունը տվել է առաջին արդյունաբերական հեղափոխության ժամանակ, երբ որ մանուֆակտուրաները սկսում էին հիմնադրվել, արհեստավորները հարցակվում էին մանուֆակտուրաների վրա եւ ջարդու փշուր էին անում, հրկիզում էին եւ այլ, ասում են, որ մեզ աշխատատեղից եւ հացից զրկում են, որովհետեւ հաստոցները ավելի քիչ մարդկային ռեսուրս են պահանջում, բայց հենց այդ դրվագը հետագայում մարդկության զարգացման համար ունեցավ շատ ավելի մեծ նշանակություն, ինչով, որ երբ որ մարդիկ ֆիզիկական աշխատանք անելու ավելի քիչ անհրաժեշտություն եղավ մարդու կողմից, մարդիկ սկսեցին անել մտավոր աշխատանք, եւ դրա արդյունքում գիտությունը զարգացավ, տեխնիկան զարգացավ, եւ մարդը, որը պետքա բանով մուրճով իր արհեստանոցում ինչ որ բան պատրաստեր, սկսեց մտածել դիեզերկ թռնելու մասին, եւ դա գիտատեխնիկական եւ կրթության եւ արվեստի զարգացման շատ կարեւոր խթան էր, այնպես որ մենք էլ հույս ունենք, որ ինչքան շատ մարդ ազատվի զուտ ֆիզիկական աշխատանք անելու անհրաժեշտությունից, այնքան ավելի շատ ռեսուրս կձևավորվի ավելի բարձրարժեք աշխատանք իրականացնելու համար, ավելի բարձրարժեք աշխատանքային ռեսուրսներ ձևավորելու համար, ու իհարկե նաև սրա համար, որ մենք նախաձեռնում ենք նաև կրթության ոլորտի մեր բարեփոխումները։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։